Գիտեք, ես դժվարանում եմ խոսքեր գտնել, որովհետև զգացմունքները, երբ որ խեղդում է, խոսքերը արդեն դառնում են անհնարին արտաբերելու, և կարծիք խոսք, որը կարող է մխիթարել մեզ բոլորիս կամ ստիպել մեզ համակերպվել այն կորուստների հետ, որ մենք ունենք, այսօր էլ խնդրեմ մեր սիրելի Լալային ինքը հրաժեշտ տալիս. Ժամանակից շուտ, աներևակայելի ժամանակից շուտ. Բայց կա բաներ, որ մեր ձեռքում չի, կա բաներ, որ մենք չենք որոշում, ցավալիորեն, չգիտեմ։ Տիկին Մնացականյանը հաճախ իր հայտարարություններ պատճառով թիրախում էր հայտնվում, ո՞րն էր պատճառը ձեզ։ Գիտեք ինչ, յուրաքանչյուր մարդ ունի իր անձնական կարծիքը, և այդ մի կարծիքին ևս հազար կարծիք կա, որ կարող լինի դեմ, կարող լինի կողմ, այնպես որ այստեղ քննարկել այդ ամենը չի, ես բացարձակապես անտեղի եմ համարում տվյալ դեպքում, հասկանում եք, բոլորս էլ մարդ ենք, բոլորս էլ ունենք կարծիք, և նորից եմ կրկնում, ամեն մեր հայտնած կարծիքը ունի ևս մի հազար հակակարծիք, այնպես որ թողենք այդ ամենը չի, թողենք մի կողմ, դրանք ինքան մանր բաներ են, և չկա ավելի փոփոխական բան այս աշխարհում, քան մարդկային կարծիքը։